Վարչապետ, հարգելի կառավարություն, քանի որ հարցը շատ կարճ է եւ շատ երկար է ստեղ չակնկալիքների պայքարը դիտարկվեց, ես ուզում եմ մի փոքր նախաբանով սկսել, հետո անդրադառնալ հարցին ու այլընտրանքային մոտեցում եմ ուզում ցուցաբերել չակնկալիքների պայքարին։ Ես այնտեղ տեսնում եմ օգնության հուսահատ աղաղակ, ճիճ, որովհետեւ չկա պայքար եւ շարժում, որը ակնկալիք չունենա։ Եվ երբ հենց ամենասկզբից հայտարարվում է չակնկալիքների պայքար, օրինակ երբ մի քանի ժամ հետո վարչապետի հրաժարական են պահանջում, ինձ շատ հետաքրքրում է, այդ պահին մտածում է, հիմա իրենք ակնկալում էին հրաժարական, թե չակնկալում էին, ոչ թե չէին ակնկալում, խնդրում եմ հայերենի իմացությունը կասկածի տակ չդնել։ Եվ հաշվի առնելով սրա այդ համադրելով այն փաստերը, որ կառավարության շենքը շրջափակվում է ոչ աշխատանքային օրերին, ազգային ժողով իրենք գալիս են աշխատանքային ժամերից հետո, միգուցե մենք էստեղ տեսնենք փրկության այսպես մի խնդրանք, օգնության մի ճիճ, այսինքն մենք ստիպված ենք այս ամենը անել, բնավ չթերագնահատելով մնացած դերակատարներին, որոնք և իշխանազավթում, և պետության կորստին տանող քայլեր, դրանց մասին չեմ խոսում, բայց այստեղ ինչ որ ես խնդրանք եմ տեսնում օգնության, բայց դրանք անդրադառնանք մենք հետո, երբ որ շատ կարևոր մարտահրավերներ ունենք երկրի առջև ծառացած, որոնց պիտի անդրադառնանք, ու այն երկիրը, որը մենք ենք երազում կառուցել, այդ երկրում իրենք են շարունակելու ապրել և իրենք են շարունակելու բարիքներից օգտվել, և եթե ես վստահ եմ, որ մեզ հաջողվելու է կերտել հրաշալի երկիր, իրենք էլ շարունակելու են մնալ այդ երկրի քաղաքացիները, ու այդ օգնության կոչը ես համարում եմ ընդունված։ Սա թողնենք մի կողմ, իսկ հիմա հարցը, որը հետաքրքրում է Հայաստանի Հանրապետության ադեկվատ ողջամիտ, այս պայքարից դուրս մնացած բոլոր քաղաքացիներին, սահմանազատման գործընթացը արդյոք շարունակվելու է, որքան է հավանականությունը, որ այն ընդանալու է և շարունակվելու է Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի հետ սահմանի ողջ երկայնքով, թե ինչ-ինչ հանգամանքների և պատճառների արդյունքում այն սահմանափակվելու է միայն Տավուշի մարզով։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետը, համեցեք պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ հարցի համար, Տիկին Բադալյան, ես ասացի, որ իրականում հայեցակարգային բանավեճ է տեղի ունենում և այդ ձևակերպում պատահական չօգտագործեցի, որովհետև հայեցակարգային բանավեճի բանավեճ կարող է տեղի ունենալ այդ թվում քաղաքական համախոհների միջև, այդ թվում նույն ընտանիքի անդամների միջև, այդ թվում նույն հանրության տարբեր ներկայացուցիչների միջև։ Եվ երբ որ մենք ասում ենք հայեցակարգային պայքար, նաև այդ երանգը նկատի ունենք, որ մենք համարում ենք սա խոսակցություն մեր և մեր միջև։ Սա շատ կարևոր արձանագրում է, որովհետև առավել ևս ասացի, որ այսօր ընդդիմադիր հարթակներից հնչող շատ ձևակերպումներ մենք ինքներս ենք ժամանակին օգտագործել շատ ավելի բարձր, շատ ավելի կոշտ, շատ ավելի հավատալով դրան, և ստեղ մի էական հարց կա, մենք իսկապես հավատացել ենք, կամ առնվազն մեզնից շատեր հավատացել են դրան, բայց նաև շատ կարևոր է, ես մի անգամ ասի, երբ որ մեզ մեղադրում են, ասում են, դուք ես եք ասում, ես սա շատ կարևոր խոսակցություն եմ համարում, և այդ քննադատությունը և այդ քննադատությանը պատասխանելը, որ և առիթ ունեցել եմ ասելու, որ երբ որ դու մի ճանապարով և այդ ճանապարին խորապես հավատացած լինելով գնում ես այդ ճանապարով, բայց ճանապարին տեսնում ես նշաններ և սկսում ես կարդալ այդ ճանապարը և սկսում ես հասկանալ, որ գնում ես սխալ ճանապարով, առաջնորդությունը հենց այդ տեղա, որ դու առաջնորդում ես քո հանրությանը ադապտաց հասկանալու են իրողությունները։ Տեսեք, ես ինչ ասացի, չէ՞, ինչ իրողություններ։ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության առաջին դեմքը գնում է Ադրբեջան, ասում է, ես հիշում եմ, որ մենք իրար հետ պատերազմը նախապատրաստում էինք և մենք իրար հետ հաղթեցինք, հասկանում եք։ Սա ես էլ ասացի, ստեղս հասավ, միջև հասա նրան, որ դա հրապարակային հնչի, որովհետև ես դա չէի կարող ասել, սիրելի հայրենակիցներ, հարգելի գործընկերներ,
Ես դա ոչ 18 թվին կարայի ասեի, ոչ 19, ոչ 20, ոչ 21, ոչ 22, ոչ էլ 23, եւ ես չէի կարող ասել, եթե այդ նախադասությունը չընչեր։ Սրա ամբողջ խնդիրը։ Մեր շատ որոշումներ, որ մենք կայացրել ենք, հենց այդտեղից են բխել, որ այդ նախադասությունները մենք կարդացել ենք նույնիսկ այն ժամանակ, երբ որ դրանք չեն բարձրաձայնվել։ Եվ կարդացել ենք փաստաթղթեր, հասկանալով, թե ինչի համար այս ամեն ինչը։ Եվ Հայաստանի պետությունն ու պետականությունը եղել է մեր նպատակը։ Եվ սա է ամբողջը, եւ ես ձեզ ավելին ասեմ։ Ինչ ենք մենք միջև հիմա իշխանություն Հայաստանի Հանրապետությունում։ Մի պարզ պատճառով, որովհետև այս մեզ հետ այդ նույն ճանապարհը, ընկալման այդ նույն ճանապարհը անցնում է նաև մեր ժողովուրդը մեր մատուցմամբ։ Այո, ես պետք չէ, մեզ քննադատում են, մեզ հայհոյում են, մեզ մեղադրում են, մենք էլ ոչ մի մեղադրանքի չենք փախնում։ Ես 2021 թվականի ընտրություններից առաջ այս ամբիոնին և Հանրապետության տարբեր գյուղերում, քաղաքներում կանգնել ասել եմ, եթե ժողովուրդը որոշի ինձ գնդակահարել, ես հնազանդ գնդակահարության պատի տակ կանգնելու եմ։ Բայց այդ ճշմարտության փնտրտուքն է, որ մեզ իրար հետ վերել է այստեղ, որտեղ հասկացել ենք, որ կներեք արտահայտությանս, մեզ հետ վատ լավ չեն վարվում այն առումով, նույնիսկ կասկածի տակ է դրվում մեր ինտելեկտուալ կարողությունը հասկանալու, թե ինչ է կատարվում մեզ հետ։ Այդ է տեղի ունենալ, մենք դա ենք հաղթահարում, մենք մենակ չենք հաղթահարում դա, մենք ժողովրդի հետ ենք հաղթահարում, ավելի ճիշտ մենք նախ ինքներս ենք հասկացել, մենք այս շուտ ենք հասկացել, բայց այն հիմա ես ինչ որ ասում եմ հիմա, ես ասեի 4 տարի առաջ, տեսականորեն կարող էի ասել, բայց գործնականում դա հնարավոր չէր բազմաթիվ պատճառներով։ Հիմա ձեր հարցի երկրորդ մասին, հետագա ընթացքի մասին, ես ես քարտեզը երբ որ ցույց եմ տալիս, տեսեք, երբ որ սա ընդունվել է որպես լեգիտիմ հիմք Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի միջև սահմաններ որոշելու համար, սրանց ընդհանուր թիվը 19 հատ է, այս քարտեզը 19 հատով գծված է Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի Հանրապետության միջև ընկած ամբողջ տարածք, ամբողջ սահմանը։ Եվ այս իրողությունը, սա արդեն իրողությունը, այն արձանագրությունը, որ ստորագրվել է 2024 թվականի ապրիլի 19-ին, ինքը արդեն իրողությունը, պայմանավորվածությունը անկյունաքարը։ Եվ այդ պայմանավորվածությունը չի կարող առաջ չգնալ, որովհետև դա ես չեմ տեսնում դրա հնարավորություն, կարող է դանդաղ գնալ առաջ, կարող է մի քիչ արագ գնալ առաջ, տեմպերը տարբեր կարող են լինել, բայց այդ պրոցեսը պետք է գնա, որովհետև երկու պետություն արդեն ստորագրել են, որ պետք է գնա առաջ, և մենք չենք կարող անլրջացնել մեր ստորագրությունը։ Իմիջայլոց իհեճուկս բոլոր բարդությունների մենք անվտանգության խորհրդում էլ քննարկում ենք ունեցել, և ասել ենք, որ ես էլ է ինքնիշխանության հարց, որ իհեճուկս բոլոր բարդությունների մենք ճշգրտորեն ճիշտ ժամկետներում, ճիշտ ձևով, ճիշտ ժամանակին իրականացնենք այն, ինչ որ պարտավորվել ենք որպես պետություն։ Այս նրբությունները երբեմն չեն, բայց դա ինքնիշխանության շատ կարևոր ատրիբուտ է։ Երբ որ դու դնում ես այդքան քաղաքական կամք ունես, դնում ես քո ստորագրությունը, և քիչ չի այդ քաղաքական կամք ունես ստորագրություն դնելու, այլև իհեճուկս բոլոր դժվարությունների գնում և իրագործում ես քո ստանձնած պարտավորությունը, և դիմացինն էլ իրագործում է իր ստանձնած պարտավորությունը, բայց այդ պարտավորությունը դու ուրիշի առաջ չէ, որ ստանձնել ես, այլ քո պետության, քո պետական շահերի, քո պետականությունը, անկախությունը, ինքնիշխանությունը ուժեղացնելու նկատմամբ։ Եվ մենք գնալու ենք այս ճանապարհով։ Ես գիտեմ, որ հոռետեսությունը շատ մեծ է, բայց
այդ հորետեսության հետ էլ մենք պետք է աշխատենք։ Դա աշխատանք է, հասկանում եք, դա բան չի, դա ինչ-որ ալքիմիական գործողություններ չեն, դա աշխատանք է, որ մենք արել ենք, սկսել ենք և պետք է այս աշխատանքը տանենք միջև վերջ միասին։ Այդ թվում խորհրդարանական գործընկերների աջակցությամբ, և ինչ-որս ուզում եմ նաև շնորհակալություն հայտնեմ այդ աջակցության համար, և առաջիկա փուլերում խորհրդարանի ներգրավվածությունը ինչքան գնա, այնքան ավելի մեծանալու է, և դա լավ է, որովհետև մենք արդեն կմտնենք մի փուլ, որտեղ արդեն լիարժեք թափանցիկ ենք աշխատում, և այնպես չի, որ այս քարտեզը մտածում ենք ցույց տանք, թե ցույց չտանք, այլ այդ բոլոր քարտեզները հատ-հատ սենց կերևակվեն, և քաղաքացիների համար էլ պարզ կլինի։ Որովհետև հիմա ժամանակ առ ժամանակ մենք կաշկանդվում ենք, որպեսզի չասենք մի նախադասություն, նույնիսկ փակ հանդիպումներում, որովհետև գիտենք, որ մեր սիրելի հայրենակիցները դուրս են գալու ասելու են, «Էս ասվեց, էս ասվեց, էս ասվեց», բայց երբ որ արդեն իրողությունը տեղի ունեցել, այո, հիշում եք ինչքան է մեր ընդդիմությունը հարցրել, «Բա ինչ քարտեզա, բա ինչ քարտեզա, բա ինչ քարտեզա»։ Մենք անընդհատ խուսափել ենք, մի պատճառով աշխատանքային պրոցեսին վնաս չտալու համար։ Հիմա բանը հասել է այնտեղ, որ ես կարող եմ այս քարտեզը ցույց տալ բոլորին, և ապացուցված է այս քարտեզի իրավական հիմնավորվածությունը։ Այս քարտեզը ապացույցն է, որ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքից մի միլիմետր որևէ մեկին չի զիջվել։ Հա, էդ էլ ասենք, Ադրբեջանի ինքնիշխան տարածքից ոչ մի միլիմետր չենք էլ վերցրել։ Հենց ստեղ է բանավեճը, որովհետև այդ խոսույթի մի մաս է մասին է, որ մենք պետք է գնանք, վերցնենք, մենք ասում ենք չէ։ Երբ որ մենք ճանապարհը բացում ենք մեր վերցնելու համար, նույնքեր ճանապարհը բացում ենք ուրիշների վերցնելու համար։ Մենք մեր տարածքից ոչ մի միլիմետր չենք զիջել, բայց ուրիշի տարածքից ոչ մի միլիմետր չենք վերցրել ու չենք էլ ուզում։